Barevce sargeli ayına ister. Merlap şu havurt. Uzume masem ses. Aysor. Haktum neroven arten şarnakvel skısvel bollor mer artta her tantarüsümler kortarakan. Arapkiri rayonum. Mer ժողովուրդը գնում է ընտրություն կատարելու մեր համակիրները չեն կարող գտնել 15 հրթիկը խնդրում եմ ուշադիր եղեք ինչ լուր կունենաք այդպիսի շարունակական դեպքեր լինի խնդրում եմ մեր Facebook-ի էջում բոլորիս ասեք իմանանք ժողովուրդ ջան ինչ կարում են անեն որ մենք պարտվենք մեզ ցեզանով մենք ցեզանով պետք է հաղթենք խնդրում եմ ուշադիր եղեք ամեն ինչի հանդեպ ինչ երեք անօրինական ձևով հանեցին դերշնականը չընդունեցին որպես պատգամավորի տեխնացու ձեր ապագա վարչապետ մեր հայրենիքի ծառա որ պետք է ես իմ բոլոր ունակությունները իմ փորձերը ներդնեմ մեր երկրի համար ես ձեզանով կարամ հաղթեմ մենք իրար հետ կարանք հաղթենք խնդրում եմ ուշադիր եղեք ընտրեք 15 թիվը Ոչ եմ անում բոլորիդ, որ իրանք իմանան, որ արդարությունը կհաղթի, մեր գաղափարախոսությունը, ասում է հենց դրա համար, որ մենք գանք ու իրար հետ հաղթենք, ես ձեր բոլորից սիրում հարգում եմ ժողովուրդ ջան, արդար ձևով գնանք ընտրության, 15 թիվ ընտրեք, շնորհակալություն, անտախտանակ մեզ բոլորիս։